սկսվեց։ Դու հիմա այս գիրքը որքան հնարավոր է պետք է հեռու տանես, որպեսզի այն ոչ ոք չգտնի։ Իսկ եթե գիրքը չվերացնենք, ամեն ինչ կփչանա։ Դարպասները մի շաբաթից կփակվեն, այնպես որ պետք է անհապաղ կորչել։ Լավ, ո՞րն է այս գիրքը թաքցնելու իմաստը։ Դուք։ Հաբա։ Ինչ-որ բան սխալ եմ արել։ Անուն ազգանուն։ Դոն Կիխոտ Լամանչեցի, Էսպանյոլ։ Դու թափառական ասպետ չես։ Թափառական գործակ ես, ես ինչ ես արել։ Փոխվել ենք տեղերով։ Նա հայտնվել է իմ աշխարհում, իսկ ես նրա։ Կամ հենց հիմա մեզ կբացատրես ինչ ա կատարվում, կամ մենք էլ քեզ հետ կբարձրանանք ձեր տուն ու այնտեղ կբացատրես։ Ծերուկին գտնենք, գիրքն էլ հետը կգտնենք։ Դուք չեք էլ կարող պատկերացնել, թե իրականում ով ա մեր տնօրենը։ Իրականում ես թափառական։ Ահարոն ջան, ինչ լավ գտանք քեզ։ Մի խոսքով Դոն Կիխոտին ու Վաչիկ պապին լուրջ վտանգ ա սպառնում։ Եթե առավոտյան գրքի հետ միասին չեղար դպրոցում, ապա քո վրա կմնա ոչ միայն Վաչիկի, այլ նաև Մուրադյանի կորստի պատասխանատվությունը։ Այսինքն վերջ։ Չէ, ոնց հասկանում եմ, ամեն ինչ նոր ա սկսվում։ Մի անգամ դպրոցում 2, վերջին պահապանը։ Viva Español! Մարտի 13-ից բոլոր կինոթատրոններում։